Ալես չես ջո, դուրս։ Հա? 200-ը լինի, տալու եմ 100 դրամ։ Եթե դու չես վճարում, քեզ վիրավորում են։ Ես չեմ տալում, ես տալու պլան եմ ուզում։ 100 դրամից ավել ոչ մեկ չի տալի ժողովուրդ։ Բարև, խնդրում եմ անդրադառնալ։ 100 դրամից ավել ոչ մեկ չտա։ Համոզվենա, որ էշի տեղը սահից դրե, ոչ թե որ 100 դրամ տա։ Ես անձամբ թաշակարում արդեմ 100 դրամ գինես համար, ես ո՞րս եմ այդ գումարը վճարել։ Իմ կոպեկները հաշված ա։ 100 դրամ ենք վճարում։ Սկացեք, բանի դեմ եք արել, նախարարության շեկի դեմ եք արել, եկեք կապեք, եկա։ 50%-ով ոչինչ չի թանկացել, որ տրանսպորտն են թանկացնում։ Օրինակ տրոլեյբուսը մեկին մեկ թանկացրել են։ 100 դրամ եմ տղա, իջել եմ, բա 150-ն ա։ Իչնում էր, որ իչնում էր, ասի հլը փորձի, իչի գլուխը կճարթը։ Ժողովրդի ապրելակերպը չի համապատասխանում երկրի գնելին։ Ոչ աշխատը դու ես տեղափոխում ես ժողովրդին։ Ես հիմա իջա, 100 դրամ տվեցի, շատ բարեկիրթ վարորդ էր, ոչինչ չասաց, եւ ով 100 դրամ էր մուծում, նրանից դժգոհություն էլ չէր հայտնում, ճիշտ էր անում։ Մեղք են գնելի, մեզ թողարկ են էլ ժողովրդը շատ մեղքն։ Դուք ինչպես եք վերաբերվում այս բողոքին։ Շատ լավ։ Ես այսօր եկել եմ տրոլեյբուսով, 100 դրամ եմ վճարել, բայց ցանկություն չեմ ունեցել։ Ուղղակի վարորդին խղճացել եմ։ Ես թոշակառու եմ, 3 տարին 1 2000 դրամ թոշակ են ավելացնում։ Այնինչ հիմա այսօր իմ ամսական ծախսը դարձել է 6000 դրամով ավելի։ 100 դրամ պետք է վճարենք, բայց 150 են սարքել, 150-ն էլ պետք է վճարենք։ Խնդրում եմ ներկայացեք։ Գազը 50% չի թանկացել։ Արանցի են խախում են առաջին ընձի են խախում։ Դուք ինձ խանգարում եք աշխատելուս։ Ես շատ զայրացած եմ, իմ աշունի ավելնոր խոսքեր ասելը։ Կողմ եք որ 150 վճարեն։ Չէ, 50 դրամ։ Որ 150 վճարեն ավելի լավ կլինի բրինձինի, բայց կտրոնով աշխատող ավտոբուսներ։ Դե, ահա 100 դրամը լավ է, 150-ն արդեն թանկ է գալիս։